Երգչուհի Անահիտ Սիմոնյանը, ով հայտնի երգիչ Հայկոյի նախկին կինն է, Facebook-յան իրաջում անդրադարձել է Հայկոյի ծանր վիճակին։ Նշենք, որ Հայկոյի մոտ ախտորոշվել է կորոնավիրուս, նա այժմ հիվանդանոցում է, վիճակը ծանր է։ Որոշ տեղեկություններով Հայկոն միացված է արհեստական շնչառության սարքին, բայց այդ տեղեկությունները պաշտոնապես չեն հաստատվել։ Անահիտ Սիմոնյանը Facebook-յան իրաջում մասնավորապես գրել է. «Ծանր օրեր են մեր ընտանիքի համար, Հայկոն առողջական խնդիր ունի, կապված COVID-ի հետ, սակայն վիճակն այս պահին կայուն է»։ Խնդրում եմ ապատեղեկատվություն չտարածել։ Ինչպես նաև Արմանը, Հայկոյի և Անահիտի որդին, տեղյակ չէ այդ մասին և բազմաթիվ նամակներ է ստանում։ Շատ հարցեր։ Խնդրում եմ ըմբռնումով մոտենալ և երեխային չգրել նամակներ և չտալ հարցեր։ Շնորհակալ կլինեմ, եթե խնդրանքս չանտեսվի։ Գրքին հիշեցնեմ, որ երեխան տեղյակ չէ։ Կարող եք աղոթել, եթե լավ բան եք ուզում անել։ Շնորհակալ եմ», նշել է Անահիտ Սիմոնյանը։